շատ բարի ու շատ ջեր ու շատ գեղեցիկ եւ ամենակարևորը աշնանային բարի երեկո։ Բարի երեկո իմ Երևան, բարի երեկո իմ շատ սիրելի երևանցիներ։ 21 TV-ի եթերում է Երևանյան երեկո հաղորդաշարը, ես Արման Ներսիսյանը, եւ ես պատրաստվում եմ ձեզ հետ այսօր շատ գեղեցիկ երեկո անցկացնել։ Ուրիշ կերպ չի կարող լինել, որովհետեւ մենք ունենք մի շատ շատ լավ հյուր, հյուր, որին ներկայացնել ու ցանկացած կարիք չկա, ու իրան շատ լավ ճանաչում եք եւ ամենակարևորը շատ մեծ ու ջերմ սիրով սիրում եք։ Մեր այսօր վարորդ հյուրն է Արամ Մպետրի։ Դիմավորեք։ Ողջույն Արամ ջան, բարևձեզ, բարևձեզ։ Այսպիսի գեղեցիկ եւ աշնանային երեկոն ես շատ ուրախ եմ, որ դու այսօր մեզ մոտ ես, այսօր մեզ հետ ես, ինչպես ես դու։ Շատ լավ, շնորհակալ եմ, ուրախ եմ, որ վերադարձել ես Հայաստան ժամանակավոր, բայց այդ մեզ ուրախացնում է ամեն դեպքում։ Ինչ-տակ չի, յուրաքանչյուր հյուր դրա մասն ասում։ Ես դեռ չեմ վերադարձել։ Լավ մարդիկ պետք է։ Ձեզանից է կախված։ Լավ մարդիկ պետք է շատ լինեն այս լավ քաղաքում, դրա համար ինձ։ Ինչ դեկատի ունես շատ լինելու մասին։ Էդ էլ։ Չէ, ի՞նչ մարդ ինչ կան շատ, այդքան լավ։ Ընդհանրապես շատ տակիկ։ Մենք ազնիվ խոս, մենք չենք պայմանավորվել։ Եվ դա մեր ներքին հայի գենը չի, որ մենք սև ենք հակտված։ Պարզապես մենք սևը սիրում ենք եւ առանց պայմանավորվելու, այսպես սև, ինչ որ լավ եթերային գույն է, դետալներով, այո, այո, վերջացավ։ Ոնց է Արամը իրան զգում։ Լավ, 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 շատ լավ եմ, ստեղծագործական։ Ամենակարևորը ինքը բան է, առողջական։ Լավ, սպորտով եմ զբաղվում, ընտանիք, երեխաներ։ Ինչ սպորտով ես զբաղվում։ Սիրողական, բայց ես վերջերս սկսել եմ ինձ ավելի շատ տանջել, դուր է գալիս ինձ դա, որ լավ եմ ինձ զգում։ Այսինքն պարզապես ֆիթնես, ֆիթնես, հեծանիվ վասկ, ասենց։ Հա, ես հեծանիվ, հեծանիվ, հա, ես տեսնում եմ։ Հեծանիվ վասկ դե չգիտեմ, այսինքն արդեն դարել այ մարորիայի մի մասը, չեմ էլ պատկերացնում առանց դրան, նույնիսկ եթե օրերեն լինում տենց մի քանի օր չեմ զբաղվում սպորտով, զգում եմ, որ արդեն ոնց որ sense խղճի խայթը տանջում է։ Իմ մոտ նույնն է, մի երկու օր սպորտով չեմ զբաղվում, տրամադրությունը սնգնում է։ Ինչ տեսակի սպորտի մասին ախոսք։ Չէ, բայց իրոք եթե կատակը մի կողմ, ես շատ եմ սիրում լողը եւ եթե ժամանակներումի անպայման, անպայման ես կարող եմ մտնել ջուր ու ժամերով դուրս չգամ։ Ինչ թվում է ցանկացած մարդ ինչ որ մի տարիքից սկսած պետք է զբաղվի սպորտով, եթե իհարկե չի զբաղվել միջև այդ, որովհետեւ սպորտը նախ եւ առաջ լավ հակադեպրեսանտ է։ Այո, համաձայն։ Այսինքն կարողանում ես մի պահ կտրվել իրականությունից, կամ պետք է գաստում պատեր ջարդես, կամ գնա սպորտով։ Այսինքն ինչ որ միտեղ որ կարողանաս այդ բացասական էներգիան, որը կուտակվում է օրերի ընթացքում, այտենց հանես միջից, այտենց թվում է սպորտը լավ մեթոդ է։ Արամ, ոչ կորեկտ հարց, քո բոյը ինչքան է։ 1 մետր 86 սանտիմետր։ 1 մետր 86 սանտիմետր։ Այս վերջերս մի քիչ մտել եմ։ Ինչի՞։ Չգիտեմ, 86 վերջերս շաբաթի 1.85 էի դարը, չգիտեմ։ 86 եմ միշտ եղել։ Ես ինչի՞ համար եմ արցում։ Մեզ համար, բոյով մարդկանց համար մի քիչ բարդ է հեծանիվ գտնելը նորմալ։ Ոնց ես գտել կողմը։ Չէ, կան հեծանիվներ բոյով մարդկանց համար։ Հա, հատուկ պայմանը դա բոյով ու մեծ մարդկանց համար։ Բոյով մեծ մարդկանց համար 4-ականի կաշվից աթորներով, բարբար պատուհաններով լիքը հեծանիվներ։ Լավ, սպորտը բարձր, ընտանիքից մենք խոսենք մի փոքր ուշ, ավելի ինչ-որ այսպիսի գեղեցիկ թեմաներից, եւ ես ուզում եմ քեզ հետ խոսել մեր անցյալից։ Արամը, քանի տարի է որ դու այս գործի մեջ ես, երկարվեստի մեջ ես, երկի մեջ ես։ Եթե տենց հենց որ միայն երկի մեջ եմ, երևի թե 2010-ը, ճիշտ ասած միշտ երաժշտությունը տենց շատ ուղեկցել է, նաև հումորային նախագծեր։ 2010-ը ես արդեն ուզեցի։ Այսինքն հումորային նախագծեր, չէ, հումորային նախագծեր են եղել այդ ընթացքում, բայց այսինքն երաժշտական գործունեությունը, որ ես երգել եմ, համերգներ եմ ունեցել իմ երկերի տեսալովակներ, դա երևի սկսվել է 2008 թվականից հետո։ Էլի խափեցիր, որ բայց միջև այդ բնականաբար եղել է 2000-ական նախագիծը, անց անգամ 2000-ն էլ չէ, ես հիշում եմ, որ դու չմասնակցելով որևէ ինչ-որ ծրագրերի, ես հիշում եմ Արամը ինչպես էր երգում եւ երգում էր այնպես, ինչպես որ շատ-շատերը կերազային երգել։ Եթե դեն ժամանակ մի ժանրերում ոչ պրոֆեսիոնալ ձայներով ես երգել եմ շատ վաղուց, բայց այսինքն որ այսինքն դառնա իմ հիմնական գործը, դա եղել է երևի թե 2000-ական 8-7 թվականից հետո, մինչ այդ նույնիսկ 2000-ական նախագծում, այնտեղ եթե հիշում ես, երկու հոգի էին մասնակցում, մեկը երգիչ, մեկը չերգիչ, ես չերգիչն էի, ես տարբեր։ Ես էլ եմ մասնակցում միջև գնալ, ես էլ եի երգիչն։ Դու ժաննայի հետ։ Այսինքն դրանից հետո արդեն կամած-կամած ոնց որ չերգիչը դարձավ երգիչ,
Nu te înțeleg. De în sfuma, da, normal. De pe, ies amen de cum zâctum ei de pe, de zâctum. Ce, cum asin chosca, mântana pe sima, ne-l cadruțeam, ci erchici, dar nu mai erchici, erchici, dar nu mai ci erchici. E de, e mai far n-am. Poranan, ca amen de cum. La, vis, ai aracicat alinerum, duc ies avelișat vorpes erchici es zgațel, ne-l curte, te vorpes parodia. Դե սկզբի մասը երևի թե հումորիստ եւ նմանակող, այսինքն ինձ բոլորը տենց էին ընդունում, մինչեւ եկավ Եվրատեսիլյան տարին, ես այսինքն դրանից հետո արդեն մարդիկ 14 թվականներ, դրանից հետո արդեն մարդկաց մոտ շատ-շատ բաներ փոխվեց, ինձ մոտ էլ ճիշտ ասած, այսինքն ես սկսեցի ավելի լուրջ վերաբերել երաժշտությանը, իմ երկին, իմ գործունեությանը եւ հումորային աշխարհը ոնց որ անցավ երկրորդ պլան։ Իմ կյանքում չէ, բայց ամեն դեպքում էկրաններում արդեն հումորը այդքան շատ Իսկ լավ 2014 թվին Եվրատեսիլ այդ 2014-ից մինչ այսօր 9 տարի ժամանակ 9 տարի է անցել Եվրատեսիլից Ինչ է փոխվել քո կյանքում Եվրատեսիլում մասնակցելու հենց այդ պահի մասին է խոսքը Ինչ էր քո համար Եվրատեսիլը Ոչ թե ոչ որպես երաժշտական մրցույթ ընդհանուր քո զգացողությունը Իմ համար ավելի շատ Եվրատեսիլը դա այն ոնց որ տենց փոքրիկ վիկլուչացել նա եղել կամ վկլուչացելը, որը ինձ մոտ այսինքն փոխել է իմ ուղղվածությունը դեպի երաժշտություն։ Ես միշտ ուզեցել եմ այսինքն այդ ոճում հանդես գալ, երաժշտությունը միշտ ուղեկցել այն ոչ կյանքում, նույնիսկ հումորային հաղորդումներում ես ամեն դեպքում երաժշտական համարների համար էի պատասխանատու եւ Եվրատեսիլը հենց այն մեծ տենց մի հատ տենց Ռուբիկոնն էր, որը հատելուց հետո արդեն ես ինքս հասկացա, որ պետք է զբաղվել ավելի շատ երաժշտությամբ, որտեւ մարդիկ դա են պահանջում։ Ես էլ բնականաբար եւ դա էկրաններից էլ երևում, այսինքն մարդիկ ասում են՝ լավ, բա հիմա քո երգերը երբ ես երգելու, եկավ այդ պահը ու տենց դրանից հետո արդեն երգեր տեսարովակում բավականին հաջող պահեր եւ բավականին հաջող երգեր են։ Իդեպ ես չեմ, որ պետք է ձեզ պատմեմ նրա մասին, որ Արամը բավական երկար ժամանակ, 2 տարուց ավել հակառակ դերում էր գտնվում, նա գտնվում էր մոտավորապես, հա, այսպես ցեղանի մոտ եւ ինչպես ես քեզ հիմա ազգում։ Գիտես, ես միշտ այդ շոուների ժամանակ դες մի թեթև լարվել եմ, բայց դա ինձ տվեց փորձ գարիկի, այդպես կամ որ մենք վարում էինք լավ երեկոն, ես հասկանում եմ, որ որքան կարևոր է հյուրի ինտեգրումը այդ շոուին, որովհետեւ հաղորդավարի վրա շատ բան ա մնում, եղել են հյուրեր, որ գալիս են ուղղակի նստում են, այնպես ոչ մի բանով չես տարբերում սեղանիզմը, պետք է մաքսիմում, այսինքն այնպես ազատ լինես, որպեսզի հաղորդավարն, իսկ կարծում եմ ես հեշտ եմ որպես հյուր։ Շատ հեշտ եւ ընդհանրապես ես շատ մաքսիմում անկաշկանդ, որովհետեւ հիմնականում, այսինքն երեկոյան հաղորդումների ընթացքում մարդիկ հենց այնպես թեթևացած են, միացնում են հեռուստացույցի եւ ոչ մի ձև չեն ուզում են եւ ասենք որ մեզանից էլ շատ բան կախված, հա, դե բնականաբար, այսինքն ես ազնիվ խոսք, ես շատ հաճախ նայում եմ ձեր եթերները եւ հաճույք է ստանում եւ ժպտում եի։ Ինձ թվում է դա ամենակարևորն է, հա, որ մեզ նայում եք, դուք պետք է անպայման ժպտակ։ Չմոռանաք, անպայման կժպտակ։ Արամ, էլի ես այսօր անցնելու եմ երգ, երաժշտություն, հումոր եւ այլն։ Քանի որ խոսքը գնաց նմանակելու մասին, քո ամենաստացված, քո կարծիքով, քո ամենաստացված նմանակումը Երևի թե Ray Charles-ի նմանակումն ա եղել։ Այսինքն հասկանում ես, չէ՞, էլի երաժշտության հետ կապված ու էլի։ Այո, ես շատերին եմ նմանակել, հիմնականում այսինքն արևմտյան երաժշտական աշխարից, բայց ամենաստացված երևի թե Ray Charles-ն ա եղել, որովհետև ես հիշում եմ նույնիսկ այդ համերգների ժամանակ, որտեղ ես նմանակում էի տարբեր երգիչներին, դահլիճից շատ հաճախ բղավում էին մենք, ես ենք ուզում։ Ինձ մոտ ստացվել էր այդ նմանակումը ըստ հանդիսատեսի։ Իսկ հիմա, չնայած որ դու զբաղվում ես երաժշտությամբ, քո երաժշտությամբ, քո երկերով, կա մեկ ինչ որ արտանում է, ինչ որ ցանկություն էլ ինչ որ մեկին նմանակելու։ Կամ կա ինչ որ մեկը, որին դու կուզեիր շատ նմանակել, օրինակի համար։ Այս վերջերս չէ, այնպես ցանկություն չի եղել, այսինքն ես այդ լիմիտը սպառել եմ։ Ես այդ լիմիտը սպառել եմ, որովհետև շատ եմ նմանակել։ Ես նույնիսկ մի հատ պահ եկավ, երբ որ այսինքն պետք է արդեն երգեի իմ ձայնով, ես սկսեցի տատանվել, այն որ ասում եմ լավ, բայց իմ ձայնը ո՞րն է, որովհետև այդպես լիքը նմանակումների մեջ խառնվել է իրար ու դա իմ համար շատ մեծ խնդիր է։ Ես հիշում եմ, դες պատմություն կարծես Չարլզի Չապլինի։ Հա, ասում, բայց հիմա ես ո՞րն է իմ ձայնը, որ ես պետք է երգեմ, բայց լինքը մարդկաց մոտ, այսինքն ես ում ձայնն ա, ասես, միինչեվ հետո տենց եղավ էսա իմ ձայնը, մի խոսքով։ Բայց դրա համար պետք է այսքան էլ չնմանակեի, որ կարողանայի, որ մարդիկ տարբեր էին, էլի։ Արամ, իսկ երաժշտական գործիքների թերապետում ես, չէ՞։
Ընդհանրապես, ես որովհետև նոր դու որ ասացիր, չէ, ես նստած հիշում եմ, որ ես քեզ տեսել եմ նվագելուց։ Չէ, դա տենց ինչ որ փոքր տենց ինչ որ բաներ, հա, բայց նվագել չգիտեմ, այս փորձել եմ բազմիցս, դասեր եմ գնացել Դաշնամուրի նույնիսկ, բան, բայց ինձ ոնց որ չի տրվում դա։ Ու կարող է եւ մի քիչ ավելի տենց սխալա ասել, ինձ չի տրվում դա, որովհետեւ երևի ժամանակս չի նայել, որ տենց նստեմ ու նստեմ, բայց ես ինձ հետ սկսվող մարդիկ, այսինքն ովքեր սկսել իմ տարիքի փոքր, մի անգամից ըմբռնել են, այդ իմ մոտ մի քիչ պրոբլեմատիկա եղել այդ քննի, ասեմ լավ, երևի դե կոմոդ ուրիշ տեղ գնացել, երևի հարցերի վոկալի միջա գնացել, այո։ Իսկ օրինակի համար կա ցանկություն ինչ որ գործիք տիրապետելու։ Ես շատ եմ ուզում ստեղնաշարային գործիք Դաշնամուր նվագել սովորել, որովհետև երկ գրելու մեջ դա շատ կարևոր բան է, հակառակ դեպքում նստում ես, այսինքն երկ գրողի հետ, ու ասում ես, հլը մի հատ չէ, ստեղ սենց այս ակորդ եմ ուզում, բան ինքը ավելի երկարացնում ու դժվարացնում է պրոցեսը, քան թե եթե դու գրեր, իրականը ով է գրում քո երկերը։ Իմ երկերը շատ տարբեր մարդկանց հետ եմ աշխատել։ Այսինքն չկա ոչ մի կոնկրետ, որ այդ ոչ, այսինքն ես մտածում եմ ժանրը, մտածում եմ ոճը, ինչպեսին պետք է լինի, ինչ ուղղվածություն պետք է ունենա, եթե պարային օրինակ աշխատել եմ Լազարոյի հետ, Նիկի հետ, Եգիբյան, եթե մի քիչ ավելի ռոմանտիկ բալադային Կարեն Սևակի հետ եմ աշխատել, շատ շատ տարբեր է սպեկտրը։ Հստակ մի կոմպոզիտոր չէ, ոչ երաժշտություն, ոչ խոսքեր, ես ամեն ինչի մեջ ներգրաված եմ լինում, այսինքն ես ամեն դեպքում շտկումներ դու անպայման ամեն ասում եմ ինչ եմ ուզում, ես ոչ պրոցեսին մասնակցում եմ, գործիքավորման մասում չէ, երևի թե սուտ կլինի, որ ասեմ գործիք այստեղ ուզում եմ, սենց բան չէ, դե ամեն դեպքում դու կարող ես լսել ինչ որ ցանկացած ձայն, ցանկացած երկի ստեղծման ոչ պրոցեսին ես մասնակից եմ լինում, եղել են դեպքեր, որ ես ընդհանրապես մասնակցություն չեմ ունեցել, ասել եմ ինձ սենց երկապետ գրել եմ, բայց դա շատ քիչ է, շատ քիչ է։ Ինչով ես զբաղվում քո ազատ ժամանակ, բացի սպորտից։ Տանը, տանը ընտանիք երեխաներ, մենք ունենք փոքրիկ, մեր երրորդ աղջիկ ծնվեց, ու տենց ոնց որ ամբողջությամբ հիմա տենց լիարժեք բազմազավակ ընտանիք, ես արդեն 3 երեխայի հայր եմ։ Բրավո, մեծը ինչքան է։ Մեծը 12 տարեկան հեսա կդառնա, դառել է արդեն։ Ոնց է ժամանակը դու։ Եթե հիմա աշունն է գնում, ես հավատում եմ 12 տարեկան։ Այո, աշուն, ուրեմն 12 տարեկան է ինքը արդեն։ Երեխաները զբաղվում են երաժշտությամբ։ Չէ, բայց սիրում են երաժշտություն, այսինքն սիրում են երգեր, ես փորձում եմ ունենց անեմ, որ լավ բաներ լսեն։ Իսկ հայրիկի երգերը լսում են։ Հա, եւ ոնց են ընդունում։ Դրական իրանք իմ առաջին քննադատներն են, որովհետեւ երգը դուրս չեկած ես միշտ իրանց լսացնում եմ։ Բայց նրանք իրոք քննադատում են, թե պարզապես հաճույքով լսում են։ Չէ, կա օրինակ երգ ա եղել, լսել են, ասեն, պապ, սենց երգ ունես դու։ Հա, տենց։ Ես հասկացել եմ, որ կա տենց բան, ես մի կողմ եմ դրել, այսինքն շատ հարցերում օգտել են, եղել է, որ լսել են ու ասել են, պապելի կդնես, էլի դիր, էլի դիր, ես հասկացել եմ, որ ուրեմն այս երգի մեջ մի բան կա, որովհետև երեխաները ամենաուժեղ ինդիկատորն են տենց բաների մեջ, եթե երեխաներին դուր է գալիս, իսկ երեխաները տենց անշահախնդիր ու անկաշկանդ կարող են արտահայտել իրենց մտքերը, չէ, լավը չի, է պապ, ստեղ բան չի, բան, բայց եթե իրենց դուր է գալիս, նշանակում մի բան կա, որ մեծերն է դուր գալիս, հաստատ, ասում, ուստամի մլադենցը գլագոլի տեսնին կատարած։ Արամ, ես քեզ իմ անալու գիտեմ, որ դու քո երգչային ժանրերի մեջ շատ ազատ ես եւ շատ ճկուն, դու յուրաքանչյուր ժանրի մեջ առավել եւս որ դու նմանակելու այդ հնարավորությունն ունես, դու յուրաքանչյուր ժանրի մեջ քեզ շատ ազատ ես զգում, որ ժանրն է քեզ ավելի մոտիկ, ավելի սրտին մոտ, հոգուն հարազատ, կա այդպիսի, թե գիտես, երևի թե չկա այդպեսին, այսինքն այս տարիքում ես կարող եմ ասել, որ ես լսում եմ ցանկացած բան ըստ հոգեվիճակի, ըստ այդ պահի տրամադրության, ես ունեմ սիրած երգեր տարբեր ոճերում, տարբեր ռիթմերում, դա հաջորդ հարցներ, թե սիրած երգիչն ով է, կա՞ էսի կումիր, հիմա չկա էլ տենց բան, այսինքն բնականաբար փոքր տարիքում, այ թինեջերական տարիքում ունեցել եմ լիքը տենց կուրքեր, երկիչներ, երկահաններ, բան, բայց հիմա, այսինքն ես հասկացել եմ, որ այդ իմ սերը դեպի երաժշտություն ինձ հետո տվել է այն բազան, որի վրա ես կարողանում կառուցել արդեն իմ երգերը, որտեղ մեկ-մեկ գալիս են ինչ-որ մտքեր, ու այդ մտքերից ես հասկանում եմ, որ իմ լսած ձայնադարանից ինչ-որ բաներ են ստեղծվում,
Դրա համար ես որ հարցնում են, ասենք ասում ես սկսնակ երգին չեմ ինչ անեմ, ասում եմ երգ լսի լիքը, ամեն ինչ լսի, անպայման ինչ որ մի ժանրի մեջ, ոչ թե քննա յուրաքանչյուր ժանրի մեջ կարող ես շուտ փոքրիկ բան գտնել եւ ոչ թե քննա դատապորեսի լավը չի, ոչ թե լավը չի քո ճաշակով չի միգուցե, բայց դու պարտավոր ես լսել, որպեսզի իմանաս հետո ստեղծագործելուց ինչ օգտագործես, ինչ չանես։ Լավ, հակառակ հարցնամ, կա ինչ որ երաժշտական ժանր, որը չես ընդունում։ Կամ չես լսում, կամ լսելուց, չգիտեմ, ներողանալու ես լավ չես։ Դե, չեմ լսում, բնականաբար, կա, կա, ինձ օրինակ հայկական երաժշտության տեսակ կա, որը ինձ ես օրինակ չեմ սիրում։ Այդ կրկլասնելով երգերն էլ, բան, ինձ դա դուր չի գալիս։ Հասկանում եմ նաև մարդկանց, որ դրա մեջ խորացել են ու հասկանում են դրա լավն ու վատը։ Ես էլ եմ հասկանում ինչա, բայց այդ ժանրը ոնց որ իմը չի։ Հա, բարապես։ Արաբական երաժշտությունը ոնց որ պետքան չեմ կարողանում լսել։ Բնականաբար, այսինքն իրանց հին երգերից տենց ժողովրդական, այսպես ասած, շատ-շատերը օգտվում են համաշխարհային շոու-բիզնեսում, դրանք օգտագործում են։ Չէ, վերադառնում ենք քո ասացին, որ յուրաքանչյուր երկի մեջ յուրաքանչյուր։ Բնականաբար, այսինքն կարելի է ինչ-որ փոքրիկ դետալ, փոքրիկ ինչ-որ մասնիկ օգտագործել եւ սարքել շեդեվր։ Իհարկե, իհարկե, տենց լիքը պատմություններ են եղել նույնիսկ մեր հայկական իրականությունում, այսինքն երկեր, որոնք օրինակ նույն քես խնդրում եմ մի գնա երկը, որը սիրվեց, այսինքն իրանց համար դա անհասկանալի ինչ որ մի հատ բան էր, ոնց որ ժամանակին այդ Sting-ի եւ չեմ հիշում այդ տղայուն Desert Rose երգը, այսինքն ինքը այնպես մի տեսակ ինչ որ այլա ու հաճելի է մարդկանց ականջի համար, դրա համար ոսո ես այդ չեմ ցինում, չէ, օքեյ, կարող է ես չեմ ընդունում այդ ժանրը, բայց այն որ ինքը սիրում է, բնականաբար։ Արամ, իսկ դու չես փորձել ինքդ ինչ որ թե երկ, թե խոսք։ Ես աշխատում եմ բնականաբար, այսինքն ես անում եմ, հետո այդ միտքը լալալայով թե ինչով մենք արդեն կարողանում ենք սենց ձևակերպել, հասկան սենց բանապես, սենց, այսինքն ես այդ եմ ասում, ես նեյտրալ չեմ մնում երկի ստեղծման պրոցեսում, մեծ բավականին մեծ ազդեցություն եմ ունենում էլի երկի ստեղծման։ Դու շատ, չեմ ասում շատ հաճախ, բայց կավերներ ես գեղիցիկ շատ կավերներ ես անում, քեզ ավելի մոտիկի կավեր անելը թե քո երկերը։ Ես կավերներ չեմ երգում արդեն շատ վաղուց, հա, ինչ սկսել եմ գրել իմ երկերը, իմ երկացանկից դուրս են եկել քավերները, շատ հազվադեպ լինում է, որ ասենք թե իմ քավերներից ինչ-որ մեկը սիրում է հանդիսատեսից մեկ ու ասենք խնդրում են, որ ասենք կարելի է այս երգն էլ, տենց հա, բայց այսինքն հիմնականում արդեն իմ երկացանկն է, այլ քավերներ չկա։ Քանի երկ կա երկացանկի մեջ, որը որ լույս աշխարհ են տեսել։ Ինչ թվում է 20-ից ավելի, եթե ոչ։ Ձայնասկավառակներ։ Ձայնասկավառակ որպես այդպեսին արդեն ակտուալություն չկա, բայց այսինքն երաժշտական պլատֆորմաներում տարբեր համացանցում էլ։ Շատ լավ, քանի որ, չգիտեմ, դու նայել ես մեր հաղորդումը թե չէ, թե կուզի եւ կարող է եւ ձեր հաղորդումը անժամանակ ինչ որ տես տիպի բաներ եղել, մենք շատ երկար մտածեցինք, թե ինչ կարելի է քեզ հետ անել։ Ինչ գեղեցիկ կարելի է քեզ հետ անել։ Հա, ինչ, հենց բարից բունի մասով, ինչ կարելի է քեզ հետ անել, եւ մենք մտածել ենք մի շատ հետաքրքիր խաղ, որը մենք հենց այս պահին կխաղանք։ Եվ այսպես մենք գտնում ենք 21 TV-ի եթերում, եւ այս գեղեցիկ աշնանային երեկոն հենց այնպես չի կարող անցնել։ Մենք փորձում ենք հենց հիմա, Արամի հետ մի շատ հետաքրքիր երեկո հասկացել, եթե աշունը, եթե երեկո է, ապա հենց այնպես չի լինի, չէ՞, տանանցել։ Ապա ինչ որ բան պետք է անենք։ Աղցան ինչ որ, հա, կամ չգիտեմ, ինչ որ սուրճ, թեյ։ Մենք փորձենք աղցան ստեղծել, այսինքն մենք չէ, ես պարզապես կողքից գնայեմ, Արամ կփորձի, բայց Արամ, դու տեսնում ես այդ եւ բանջարեղեն, եւ միլք, եւ կանաչի, եւ դանակ, եւ այն ամենը, ինչ որ պետք է սալատի աղցանի համար։ Բայց քո պատասխաններից կախված է, թե ինչով ես դու սարքելու այդ աղցանը, ինչով ես պատրաստելու։ Ես պատրաստեմ։ Եթե պատասխանը լինի ճիշտ, ապա դու ընդհանրապես ինչ ես ավելի շատ սիրում, միլք թե բանջարեղեն։ Ոչ, դժվար հարց դու ես, դու ինձ թվում է երկուսն էլ, էլի, երևի միրգ։ Երևի միրգ։ Ուրեմն եթե ճիշտ ես պատասխանում, միրգ եմ տալիս, եթե սխալ ես պատասխանում, բանջարեղեն, բանջարեղեն։ Ու կապչունը, ամենակարևորը դես որն է, որ վերջում դա մենք պետք է ուտենք։ Ահա, օքեյ, օքեյ։ Եվ այսպես, առաջին հարցը, ինձ թվում է այնքան հեշտ հարցեր ենք ընտրել քեզ համար։ Մի անձնավորություն, որին դու շատ լավ գիտես եւ շատ լավ ճանաչում ես անգամ իր երկարվեստը, Սթիվի Վանդեր, գիտես ո՞ւ։ Օքեյ։ Սթիվի Վանդերի ծննդյան օրը։ Չգիտեմ, չեմ իմանում։ Լավ, որպեսի համ Արամ, չգիտես։ Բանջարեղեն, հա։ Ինչ ենք տալիս Արամին, տալիս ենք 3 հատ կանաչի։
Երեք հատ կանաչի, խնդրեմ Արան ջան, զբաղվիր։ Իսկ մեր Հերուսալիմի տողի եւ Արամի համար ասեմ, որ Սթիվի Վանդերը ծնվել է 1950 թվականին մայիսի 13-ին։ Ոչ չգիտեի։ Ահա, անցնում ենք առաջ։ Սա որ չասես, չգիտեմ, մենք հենց հիմա կփակենք հաղորդումը։ Ռեյ Չարլզի ծննդյան օրը չգիտեմ։ Լավ, ծննդյան օրը պետք չի։ Համաստեղության նշան։ Դե լավ, դե ես ասում։ Արի լավ, արի խորանանք։ Ինձ թվում է ինքը երևի խոյ է։ Բարիս լավ եմ ասում։ Հասկացա։ Ոչ, երեք տարբերակ եմ։ Երեք տարբերակի հնարավորություն ունես։ Խոյը չէ։ Խոյը չէ։ Ձուկ։ Այս մոտիկ է։ Մոտիկը ուրեմն կը ձուկնա կողքը։ Երկվորյակ։ Մոտիկի նկատիր չունեմ ամիսներով։ Գիտեմ, բայց Խոյը ո՞րն է։ Խոյը ով էննա։ Ահա։ Ուրեմն մյուսը տելեց։ Ահա, ահա, ահա։ Եվ ցուլ։ Այո, ցուլ։ Ճիշտ պատասխան եւ ընտրիր ինքդ ընտրիր մատարին։ Դե մի՛ հա։ Սա ի՞նչ է։ Հա։ Սա ի՞նչ է։ Կարմիր բան է։ Կարմիր բան։ Կարմիր բան։ Ասենք առաջ, այ այս ամենասիրած սարսն է։ Ուրեմն Էլթոն Ջոնին գիտես։ Իհարկե։ Եվ գիտես, որ ինքը շատ մեծ ակնոցների կոլեկցիա ունի։ Այո, ունի։ Քանիսն են Էլթոն Ջոնի ակնոցները։ Ասեմ, որ կոլեկցիա մեջ գիտես դու։ 4 անուն ունի, հա, 4 հավաքելու։ Ուրեմն The Foundation Collection, Formative Years, Working Musician and Master Collection։ Քանիսն են ընդհանուր։ Մոտավորապես թիվ գոնե ասա, բայց լավ մտածի, մեծ է թիվը։ 15000։ Քիչ թիվ եմ ասում։ Շատ ավելի մեծ։ Շատ ավելի մեծ։ Շատ։ 150000։ Ոչ։ Երրորդ տարբերակը 500000։ Մոտիկ է։ Հա։ 450000 զույգ ակնոց ունի Էլտոն Ջոնը։ Հասկանու՞մ եք։ 450000 ակնոց։ Դա ո՞նց է լինում։ Չեն հասնելու այդքանը հարկնի։ Հա, երբ։ Ժամը 1 ակնոց պետք է փոխեմ կամ չէ։ Լավ, ճիշտ չէ եւ բանջարեղենա պետք։ Վարունգը, խնդրեմ։ Վարունգը, օքեյ։ Ուրեմն Արամ ջան, ամինչը լվացած է։ Հետաքրքիր է, բայց որ Էլտոն Ջոնի սխալ պատասխան դեպքում վարունգ տվեց իր ինձ։ Մի տեսակ չեմ հասկանում ինչի, բայց լավ։ Հաշվենք, որ սա համընկնում է։ Պարզապես ասոցիացիա։ Լավ, ասենք առաջ, այս հարցին պետք է հաստատ պատասխանես։ Լավ։ Նապոլեոնին գիտես։ Բոնապարտ, այո։ Այո, Նապոլեոն Բոնապարտի սիրելի ձիու անունը։ Ой, գիտեի ես։ Այդ ես գիտեի։ Լուցիֆեր։ Ահա։ Չէ։ Սատանան։ Այդ բայց կարա տենց էլ։ Լուցիֆալը դես, բայց։ Լուցիֆալ։ Չէ, չեմ հիշում, չեմ հիշում, չեմ հիշում։ Ուրեմն դե пастоրը ինչ ասեմ, եւս։ Կանի վարունգ եմ կտրտում մի րոպե։ Դե կարող ես ես ինչ անենք, ինչ տան կարամին։ Լոլիկ։ Լավ, լոլիկ, դա լոլիկ։ Լոլիկ։ Ունենք եւս երկու հարց, բայց ով էր բալ ճիշտ։ Զինով էր։ Մարենգո։ Մարենգո, չէ, Մարենգո, հա։ Մարենգո։ Նապոլեոն Բոնապարտի սիրած ջուանը Մարենգո էր։ Սիրում եմ մեր հարց գրողներին շատ։ Արամ, ամենալուրջ հարցն է այսօրվա։ Ինչու է փչում քամին։ Ասեմ։ Աշխարհում գոյություն են տաք եւ սառը հոսանքներ։ Սառը հոսանքները հիմնականում գալիս են հյուսիսային եւ հարավային բևեռներից, տաք հոսանքները անապատային հատվածներից գոյացած տաք հոսանքներ։ Երբ որ նրանք խառնվում են իրար հետ մթնոլորտային շերտում, առաջանում են քամիներ։ Այդ դրա համար էլ փչում է քամին։ Հիմնականում Ամերիկայի հատվածներում, քանի որ Ատլանտյան օվկիանոսից գալիս են տաք հոսանքները, իսկ Խաղաղ օվկիանոսի կողմից գալիս են սառը հոսանքները, երբ որ նրանք այդ հանդիպում են, առաջանում են տորնադոներ։ Ինչու է փչում քամին, այդ հարցի պատասխանը ես հենց հիմա տվեցի Միկտուրից։ Ինձ Միկտուր։ Բայց չէ որ Արամ Սարգսյանը, ավելի խորը գնանք, ավարտել է Երևանի Պետական Բժշկական համալսարանը, հա, եւ դու դեղագործ ես։ Այո։ Քամիների ճիշտ ի՞նչ կապ ունես քամիների։ Պետք է մարդկանց աչքին քամի փչես ու ծախես դեղերը ոնց որ տենց։ Արամ Մեն Պետրի եւ պատասխանը ճիշտ է։ Ճիշտ է, օքեյ։ Մի խնձոր, մանդարին, կիվի։ Կիվի, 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 կիվի։ Կիվին բայց մաքրում են է կտրտելու, ես մենք պետք է ուտենք, էլի վերջում։ Բայց կիվին ես ունեմ կլեպով եմ սիրում։ Դե ուրեմն կլեպով կտրի, լավ։ Եվ վերջին հարցը։ Այո։ Ամենաբարձր լեռը։ Էվերեստ։ Իսկ կարող ասես ինչքան բարձրություն է։ 8849 մետր։
Ce? Ce? 8848 metri, 48 cm. Bravo! Չնայած որ դե պատկերացում եք, չէ՞, Երևան գալածող ինչ է անում։ Ամեն օր խորոված քաբաբ, խորոված քաբաբ, հետո էս ամիջը մաքրեք, մի հատ նորից խորոված քաբաբ։ Դրաման հիմա դետոքս եմ ես առաջարկում, շլորով վարում եմ ես։ Ահա, բան նորմալ է։ Հիմա էսը լուտես, էսը լուտես իմ քաշին ես հասնելու։ Կիվի, վարունգ, մանդարին, կանաչի։ Համարենք որ։ Ահա։ Իսկ մեզ պատարակախ կամ գտար կարող եք տալ, թե ճունենք, հա։ Մեզ չէ։ Ձերքով ինձ թվում է, ձերքով ավելի։ Արամեն Պետրի, Արման Ներսիսյան, Երևանյան երեկո 21 TV աշնանային աղցան։ Այս աղցանը մենք կարող ենք կոչել աշնանա երեկոյան, Արմանային և Պետրյան։ 30 գրամ վարունգ, 30 գրամ չմաքրած կիվի, համեմ, այո, շլոր, շլորն էր, այն ինչ-որ տարբեր բան էր, շլոր էր, չէ, բայց լավն է։ Շատ հետաքրքիր աղտոց ուզեք ա, գիտեք։ Համքաղցր, առողջ, առողջ, շատ առողջ, շա, լավ, մենք սա կուտենք։ Հալամ է, Պետրի։ Մենք և խոսացինք, և Լսում ենք համոզված եմ հեռուստատեսողը շատ է ուզում իմանալ այդ ամենի մասին։ Մեծ համերգի հետ կապված պլանները կլինեն երևի թե հաջորդ տարի 2024 թվականին, մինչ այդ կլինեն նոր երգեր, նոր տեսալովակներ, մի քանիսը ես արդեն հասցել եմ ամառվա ընթացքում ներկայացնել, շատ ուրախ եմ, որ սիրվել են այդ երգերը, հիմա աշխատում ենք նոր երգերի վրա, կամաց-կամաց մոտենում ենք արդեն ոնց որ տարվա ավարտին, բնականաբար ավելի տենց ամփոփիչ երգեր, քննության են վերջի ամենապատասխանատու երգերից մեկն էլ երևի կհանձնեմ այս տարի, ու դրանով կեզրափակվենք։ Մնացած արդեն եկող տարվա մեջ նոր ռիթմիկ ստեղծագործություններ, մի խոսքով սպասեք։ Լավ, եւս մի հարց, վերջին հարցը։ Ինչպես ես դու քեզ պատկերացնում 30 տարի անց։ Օ, տանը թորնիկների շրջապատում, բայց երաշխության մեջ։ Հա, ինձ թվում է երաշխություն կլինի, միանշանակ կլինի, չեմ իմանում այդ պահին արդեն բեմի վրա կլինեմ թե չէ, հուսով եմ դեռ ուժ այնքան կլինի, որ բեմի վրա դեռ շարունակեմ երգել։ Եվ քանի դեռ բեմի վրա ես, քանի դեռ բեմում ես, եւ քանի որ մենք ունենք այդ հնարավորությունը, ապա ես հանձնում եմ քեզ այս խոսափողը եւ խնդրում ենք Արամին, որպեսզի մի փոքրիկ գոնե գերեզկացնես, այսպես կոպիտ ասած գերեզկացնես այս աշնանային երևանյան երեկոն։ Արամեն Պետրին է մեզ հետ, գնացիք։ Ծաղիկները արտանում են, սիրո ճամփանից տանում է, ինձ տանում է, բարդիները օրորվում են, հարցների պես շորորվում են, նրանց դիմաց մոլորվում եմ, անդադար, սրտիս մեջ էլ կյանքում այս, խենթի նման ման եմ գալիս, արար աշխարհ ինձ ժպտում է, խանդավար, իմ չորս կողմը վարդուն ազանք, հազար կարոտ ու երազանք, Ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ, մի հատ սրտիս մեջ էլ կյանքում այս, խենթի նման ման եմ գալիս, արար աշխարհ ինձ ժպտում է, խանդավար, իմ չորս կողմը վարդուն ազանք, հազար կարոտ ու երազանք, Ախ ինչ լավն ես իմ սիրո հասակ, Ախ ինչ լավն է մեր սիրո հասակը, մեր տրամադրությունը եւ մեր աշնանային երեկոն։ 21 TV եթերում էր Երևանյան երեկո հաղորդաշարը, ես Արման Ներսիսյանն եմ, ես հետ էր հիանալի Արամեն Պետրին, իսկ ես ասում եմ ձեզ մինչ նոր հանդիպում։